Ինչպես հիշում եք, սիրելի ժողովուրդ, հոկտեմբերի 19-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ էր ներկայացվել պատերազմը դադարեցնելուն ուղված բանաձև եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 երկրներից մեկը վետո էր դրել այդ բանաձևին։ Ըստ մեր արտգործ նախարարի տեղակալ պարոն Շավարժ Քոչարյանի երկար ու ձիգ ամիսներ մենք մտածում էինք, թե դա որ երկիրը պիտի լինի, կասկածում էինք առաջի հերթին Բրիտանիային եւ այլ եւ այլն, եւ ահա կամաց կամաց հայտնի դարձավ, որ Բրիտանիան նախ հրաժարվեց, որ դա ինքն է եղել դեսպանի մակարդակով, եւ վերջերս հրաժարվեց նաև Չինաստանը, լրագրողներից մեկը վկայակոչելով Չինաստանի արտգործնախարարության պաշտոնակցին, խոսքերը ասեց, որ դա չի արել Չինաստանը եւս։ Ըստ օթում կախված լուրերի դա Ռուսաստանի գործն է, համաձայն եք ժողովուրդ։ Դեր շատ ու շատ նյուանսներ ի հայտ կգան, որոնք ավելի ու ավելի մեզ կհամոզեն, թե ով է մեր իրական թշնամին, ով է մեր իրական բարեկամը եւ ով է մեր իրական դաշնակիցը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։